այստեղ տեսնում ենք Տեր Հիսուսի ողորմած սիրտը, ինքը որ հանդիմանում է, ինքը այդ հանդիմանությունը դատապարտություն չի։ Այդ հանդիմանությունը սա չի, որ դու ծույլիկ աշակերտ ես, ես քեզ հեռացնում եմ դպրոցից։ Դա չի։ Դու արժանի չես իմ զաւակը կոչվելու։ Ջրերի վրայով քայլելուց հետո մարդը ո՞նց կկասկածի։ Դու այլևս իմ աշակերտը չես։ Չէ, նայեք շարունակությունը։ Հիսուսն իսկույն ձեռքը մեկնեց, բռնեց նրան։ Իսկույն ձեռքը մեկնեց, եթե քո հաւատքը այսօր տկար է, դու չես դադարում իր աշակերտը լինելուց։ Եթե այսօր վախեր է եկել քո կյանք, այդ չի նշանակում, որ Աստված քեզ չի սիրում, գուցե հենց այս խոսքը, որ լսում ես, իր սիրո արտահայտությունն է, որ ինքը ուզում է քեզ այդտեղից հանի։ Իսկույն ձեռքը բռնեց, ասեց. «Ես քեզ չեմ թողելու խորտակվես, դու շատ թանկ ես ինձ համար»։ Բայց նաև խրատ, թերահավատ, ինչու երկմտեցիր։